Ես կարամ մի հատ աղբերական քո հետ բան խոսամ, ոնց սվոյսկի էլի աղբեր։ Հա, բա ոնց, Մխո ջան, բայց պահի տակ նեղացնում ես։ Բայց քե եմ նեղացնում, որ աղբեր։ Հետս ամեն անգամ խոսալուց զգուշացնում ես։ Խի մենք տենց աղբերներ ենք, ընկեր։ Պտի ստրախովկով իրար հետ շփվենք։ Բռատ, դե էդի շատ հարգելուց ա, բեզաբիտ։ Աղբերս, աղբերս, դու ասա տենամ ինչ կա։ Ինչ ասեմ, աղբեր։ Դրսից ինֆորմացիա ա ձեր կռուգից։ Ոնց մեր կռուգից։ Դե գողերին նկատի ունեմ էլի, բռատ, գողական աշխարհից։ Ականջիս հասել ա, որ Կոլիկին ուզում են ստեղ գող կարգեն, որ մենակ դու չլնես։ Հա, էդի գիտեմ, նորություն չի։ Ես ոնց կամ դրան կողմ ելնեմ։ Էդի ոչ նստել ա, ոչ ճամփայ անցել։ Մենակ հայաթում ու մեկ է հարուստների շրջապատում կոռաժի տնլելով մեծացել ա։ Բռատ, Կոլիկին մի աչքով մի նայ։ Էնի լավ թափ ա հավաքում։ Մի երկու վաղտ հետո լավ ուժեղանալու ա։ Բջե ջան, կարևորը էդ չի, կարևորը դու ես։ Ուզում են քեզ գձերից գցեն։ Դեմդ խնդում են, հետևիցդ խաղեր են տալի։ Ապե ոնց կարան ինձ գծերից գցեն։ Իմ վրա թեմա չկա։ Ես մաքուր եմ։ Արա, Բջե ջան, մեզ պետք ա, որ դու հարստանաս, որ հարուստ լնես, ոչ մեկ վրեդ չի կարա։ Թե չէ ում ա պետք է ասիպ գողը։ Բա քո պես աղբեր ունեմ, խի եմ քյասիպ որ։ Ես ասում եմ, որ պտի շատ հարստանանք։